Հանրապետության բազմաթիվ համայնքներում ձյուն է տեղում, որոշ ճանապարհներ դժվարանցանելի են։ Հունվարի 10-ին ժամը 10:10-ի դրությամբ Ապարանի տարածաշրջանի ավտոճանապարհները Ջերմուկի խաչմերուկից մինչև Սիսիանի Զանգեր կոչվող հատվածը, Վարդենյաց Քեթիի Ջաջուրի լեռնանցքները փակ են կցորդով տրանսպորտային միջոցների համար, մյուսների համար բաց են։ Սպիտակի ոլորանները կցորդով տրանսպորտային միջոցների համար դժվարանցանելի են։ Արտաշատի, Արարատի, Եղեգնաձորի, Վայքի, Սիսիանի, Մեղրիի, Թալինի, Անիի, Արթիկի, Ախուրյանի, Աշոցքի, Աշտարակի, Ապարանի, Արագածի, Սպիտակի, Աբովյանի, Հրազդանի, Սևանի, Գավառի, Մարտունի, Վարդենիսի տարածաշրջաններում ձյուն է տեղում։ Ապարանի, Արագածի, Սևանի, Ճամբարակի, Մարտունի, Գավառի, Աբովյանի, Հրազդանի, Նաիրիի, Գորիսի, Աշոցքի, Ամասիայի տարածաշրջանների ավտոճանապարհներին տեղտեղ մերկասառույց է։ Միջպետական և հանրապետական նշանակության մյուս ավտոճանապարհները բաց են։ Ճանապարհաշինարարներն ավտոճանապարհներին իրականացնում են մաքրման և աղավազով մշակման աշխատանքներ։